Արցախի կաշենի հանքավարի շահագործումը ժամանակավորապես դադարեցվել է։ Որոշումը կայացրել են Արցախի կառավարությունն ու հանքը շահագործող ընկերությունը։ Թե ինչ է ընկած այս որոշման հիմքում, կխոսենք ըստ էության։ Բարի օր։ Արցախում կաշենի հանքավարը շահագործող Base Metals ընկերությունն ու Արցախի կառավարությունը հայտարարել են հանքի շահագործումը ժամանակավորապես դադարեցնելու մասին, ասելով, որ դրա նպատակը միջազգային էկոլոգիական փորձաքննություն իրականացնելն է։ Արցախի կառավարությունն ու ընկերությունը հայտնել են, որ թեև հանքարդյունաբերությունը իրականացվում է բնապահպանական չափանիշների համաձայն, իսկ Ադրբեջանի բնապահպանական մտահոգությունները այլ բան չեն, քան պարզապես շահարկում, այդուհանդերձ հաշվի առնելով սակայն հարևան երկրի էկոակտիվիստների ստեղծած անառողջ միջավայրն ու միջազգային հանրությանը մոլորեցնելու փորձերը, որոշումը կայացվել դիմել միջազգային կազմակերպություններին։ Արցախի կառավարությունը դիմել է ՄԱԿ-ին եւ միջազգային կառույցներին հնարավորինս սեղմ ժամկետում փորձաքննություն իրականացնելու համար։ Մենք առաջարկել ենք, որ եթե մեր այսպես կոչված հարևանները փորձում են ինչ-որ բնապահպան ներկայանալ, մենք առաջարկել ենք, որ խնդրեն, թող միջազգային դիտորդներ կան կամ միջազգային փորձագետներ կան եւ դիտարկումներ կատարեն։ Անկասկած է, որ Արցախի կառավարության քայլը միտված է Լաչինի միջանցքի արգելափակման Ադրբեջանի գործողությունը կասեցնելուն, եւ հաշվի առնելով մի շարք երանգներ եւ հանգամանքներ, պետք է ասել, որ այդ քայլը իսկապես ողջախոհ եւ կարեւոր քայլ է։ Դրանով նաեւ կառուցողականության տրամաբանության շրջանակում պատասխանատվության առաջ են դրվում բոլոր այն միջազգային կազմակերպությունները, որոնք ունեն պատասխանատվություն եւ հանձնառություն։ Արցախը ցույց է տալիս, որ պատրաստ է քննարկման, բայց միջազգային պատասխանատվության մեխանիզմի առկայության պայմաններում, եթե իհարկե միջազգային որևէ դերակատար ունի այդ պատասխանատվությունը ստանձնելու իրական ցանկություն։ Փաստացի Արցախի կառավարությունը կատարում է քայլ, որը նաև պատասխանատվության առաջ է դնում Մոսկվային, որի արտգործնախարարությունը պարբերաբար հայտարարում է, թե խնդիրը հանքարդյունաբերության շուրջ առկա իրավիճակն է։ Արցախը կատարում է այդ հարցում քայլ, ցույց տալով խնդիրը քննարկելու այդ ձևով նաև Ռուսաստանի համար միջնորդության որոշակի միջավայր ստեղծելու ուղղությամբ։ Ըստ այդմ Արցախը գնդակը տեղափոխում է Ռուսաստանի եւ միջազգային այլ դերակատարների դաշտ։ Եվ եթե նրանք հենց Արցախը չեն դիտում որպես գնդակ, ապա պետք է իրենց հերթին խաղան Արցախի փոխանցումով։ Կա նաև մի ուշագրավ ժամանակագրական դրվագ իհարկե։ Արցախից որոշումը բարձրաձայնվում է Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցած հանդիպումներից հետո Եռակոմ, իսկ հետո նաև Փաշինյան-Պուտին երկկողմ։ Իհարկե ժամանակագրությունը որևէ կերպ թույլ չի տալիս խոսել ուղիղ կապվածության մասին, այդուհանդերձ թերևս աժանի է ուշադրության։ Խաղաղություն բոլորիս։